Հնարավոր է, որ ոչ հեռու, ապագայում Սիրիայի քաղաքական քարտեզը վերաձևվի։ Սիրիացի քրդերը խոստացել են այսօր հայտարարել Սիրիայի հյուսիսում դաշնություն ստեղծելու մասին, որն անվանելու են Հյուսիսային Սիրիայի դաշնություն։ Նոր կազմավորումը ներառելու է Թուրքիային սահմանակից սիրիական 3 շրջաններ, որոնք վերահսկում են քրդերը։ Քրդերի այս որոշումն անշուշտ վտանգի ազնշան կլինի հարևան Թուրքիայի համար։ Ակնհայտ երկյուղուն, որ Սիրիայում քրդերի հզորացումը կբորբոքի քրդական սեպարատիզմի կրակը, որի դեմ թուրքական իշխանությունը պայքարում է ինչպես սեփական երկրում, այնպես էլ հարևան Սիրիայում եւ Իրաքում, հարձակումներ իրականացելով քուրդզինյալների դեմ։ Ժնևում մարտի 14-ին վերսկսվեցին միջսիրիական բանակցությունները, սակայն սիրիացի քրդերն այս անգամ էլ որպես խաղագործընթացի մասնակից անտեսվեցին։ Պելուծաբանների կարծիքով իրենց այսօրվա հայտարարությամբ քրդերը ցանկացել են ասել. «Մեզ մի մոռացեք»։ Սիրիայի դաշնայնացման մասին շշուկները տարածվեցին օրեր առաջ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի աղբյուրը Reuters-ին հաղորդել էր, իբր այդ հարցի կապակցությամբ Ռուսաստանը և Արևմտյան տերություններն արդեն բանակցություններ են վարում և իրենց տեսակետները փոխանցել են միջսիրիական բանակցությունների միջնորդ ՄԱԿ-ի հատուկ դեսպանորդ Ստաֆան դե Միստուրային։ Մոսկվան այդ ժամանակ հայտարարեց, որ ինչպես նախկինում հիմա էլ պնդում է, որ Սիրիայի տարածքային ամբողջականությունը չպետք է խախտվի։ Մինչ Ժնևում Սիրիայի իշխանության և ընդդիմության պատվիրակները ջանում են մոտեցնել դիրքորոշումները երկրում խաղաղություն հաստատելու նպատակով, բուն Սիրիայում կառավարական բանակը նոր հաջողության է հասել Պալմիրայի ուղությամբ։ Նրանք ընդհուպ մոտեցել են անցած մայիսից Իսլամական պետություն խմբավորման ձեռքն անցած պատմական քաղաքին։ Պալմիրայի ազատագրումը թույլ կտա սիրական զորքերին վերադարձնելու Հոմս նահանգի արևելյան հատվածը և դեր զոր տանող ավտոմայրուղին։ Միաժամանակ այսօր առավոտյան Սիրիայի Խմեյմի ավիահենակետից Ռուսաստան է ուղևորվել ռազմական օթանավերի ևս մի խումբ։ Լուսինե Կոշեցյան, Առաջին ալիք։